Kristallayn Hamovjur Patmakan aghpyurits. Շնորհակալություն մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախագծով պարզաբանեմ հետևյալ կարգավորումներ ենք նախատեսում ըստ էության այս նախագծով փորձ է արվում պաշտպանել հեռուստաընկերությունների ըստ էության ֆինանսական հոսքերը. Եթե ավելի պարզ ասեմ, տարիներ շարունակ գործել է համակարգ, որը ըստ էության Գովազդային շուկայի ֆինանսական բաշխումները տեղի են ունեցել մեկ կազմակերպության կողմից, այսինքն այդ կազմակերպությունը տվել է ռեյտինգներ հեռուստաընկերություններին, կամ պետք է տար ռեյտինգներ հեռուստաընկերություններին, բայց այդ ռեյտինգները միշտ եղել են ըստ հեռուստաընկերությունների մեծամասնության կոնկրետ հեռուստաընկերությունների մասով, եւ օրինակ միջազգային գովազդատուները իրենց գովազդային գումարները հաշվի առնելով այդ կազմակերպության տված չափիչ տվյալները ուղղվել են կոնկրետ հեռուստաընկերությունների։ Հիմա այս նախագծով ըստ էության առաջարկվում է, որ այսուհետ հեռուստաընկերությունները իրենք, այսինքն հանրային մուլտիպլեքսում առկա հեռուստաընկերությունների 50%-ը պետք է միանա, եթե միանա, այդ պայմանադրված, եւ իրենք կստեղծեն խորհուրդ, այդ խորհուրդը կընտրեն կազմակերպության, ով չափումներ կիրականացնի, եւ նաեւ իրենք վերահսկողություն կունենան այդ չափիչ ընկերության նկատմամբ։ Ասեմ նաև, որ այն հեռուստաընկերությունները, ովքեր ցանկություն չեն ունենա, որ իրենց մասով տվյալ կազմակերպությունը իրականացնի չափումներ, իրենց մասով տվյալներ չեն հրապարակվի, եւ նաև ըստ էության այդ չափիչ կազմակերպությունը անվճար, այդ տվյալները պարտադիր պետք է տրամադրի հեռուստատեսության ռադիոյի ազգային հանձնաժողովին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաև հանձնաժողովը ունի որոշակի գործառույթներ, մասնավորապես գովազդային եթերում գովազդի տևողության եւ այլ իր վերահսկողության շրջանակում, այսինքն այս տվյալները կփոխանցվեն։ Ես ըստ էության փորձեցի շատ պարզ նկարագրեմ, եւս մեկ անգամ ասեմ, որ սա մի կողմից պաշտպանում է հեռուստաընկերություններին, եւ մյուս կողմից նաեւ գովազդատուներին, որովհետեւ ինչու ոչ, տարիներ շարունակ հենց այդ նույն գովազդատուները, ովքեր գումար են վճարել իրենց ապրանքանիշների գովազդի համար, ըստ էության հաշվի առնելով նաեւ այն աուդիտը, որը պատվիրել էին հեռուստաընկերություններից մի քանիսը, միջազգային աուդիտը փաստել էր, որ չափիչ այդ գործընթացը ըստ էության չի համապատասխանել իրականությանը, եւ կարող ենք ասել, որ նաեւ այդ գումարները որոշակյուն անարդարացի են բաշխվել գովազդատուների մասով, իսկ հեռուստաընկերությունների մասով կարծում եմ իրենք շատ լավ հասկանում են, թե կոնկրետ որտեղ են հոսել այդ գումարները եւ կոնկրետ որ հեռուստաընկերություններն են դուժել այդ չափիչ ընկերության կամ կարգավորումների այս համակարգի արդյունքը։